Շրջափակման մեկ ամսում Արցախ չի մտել մոտ 12,000 տոննա բեռ, հետևանքը ամենօր փակվող խանութներն են ու դեռ գործող խանութներում դատարկվող դարակները։ Խանութի վիտրինաները սաղ դատարկ են։ Մենակ խանութում ներկա պահին կարող ես հաց գտնել, խմիչք, ջրեղեն։ Դեղատներում հերթերը մեծանում են, դեղերը պակասում, մանկական սնունդ, տակդիրներ եւ ամենապահանջված դեղամիջոցները վաղուց չկան։ Ունենք ջերմիջեցնող դեղերի պակասություն, ցավազրկողների պակասություն, անտիբիոտիկների պակասություն ունենք, մանկական կերերի պակասություն ունենք, տակդիրների պակասություն ունենք։ Որպես ժամանակավոր լուծում, որոշվեց պետական պահուստից խանութներին քիչ քանակությամբ ապրանքներ հատկացնել։ Ամենօր չենք ստանում, նայած ինչ բերում են, այն էլ վաճառում ենք։ Եթե առաջիկա օրերին միջանցքը չբացվի, ձեթը, շաքարավազը, մակարոնեղենը, բնինձն ու հնդկաձավարը կտրոնով կվաճառվեն, վառելիքը կտրոնով է միջանցքը փակվելու առաջին օրերից։ Ժողովրդին օպերատիվ շտաբին նայած իրանց ինչ պրոբլեմներ ունեն, էլի իրանք հատկացում են, չէ, օպերատիվ շտաբի բանը հատկացում, կտրոնը հատկացում, ես ցույց տամ ես կտրոնի կարգը։ Արցախ էներգոն հովհարային անջատումների է անցել, աղավնոբեր ձոր հատվածում Հայաստան-Արցախ միակ հոսանքագծի վթարից հետո օգտագործվում է միայն տեղում արտադրված էլեկտրաէներգիան։ Կարմիր խաչի միջոցով ևս 3 ծանր հիվանդի հնարավոր է դարձել տեղափոխել Երևան։ Վերակենդանացման բաժամունքներում դեռ մոտ 1 տասնյակ ծանր հիվանդներ կան, որոնցից 3-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ 370 վիրահատություն հետաձգվել է անորոշ ժամկետով։ Դեղորայքն ու սարքավորումները խնայում են արտակարգ դեպքերի համար։ Նորեր Հովսեփյան, ժամալրատվական։